Քայլում ես։ Էս երազ չի, չէ։ Չէր սպասում։ Էս էր սուրպրայզը։ Չհամոզվեցիր։ Միշտապի։ Արի ես պահը վայել ենք։ Լսի, ես քեզ ասացի, տես ինչ գործ անում, նոր կապերդ կխզես։ Բայց դու բռնեցիր լրիվ կամուրջները վառեցիր։ Հիմա ինչ ես ուզում անես, կարող գիտես ես ամենակարող եմ։ Երևի լավ մտածել է պետք։ Դու արդեն ինչ ջղայնացնում ես, պապ։ Չեմ մտածում աղբորոս մասին, ասում ես անհանք ես։ Մտածում եմ, ասում ես մտքեր ունես։ Գիտես ինչքան մարդ կա, որ խնդրում է այդ գործը յան տա։ Էս սովա։ Աշատ ռադիկն է։ Հա, տեսա։ Ես է քեզի կուզեի հարցնեի, կանգաս հետս տանիմ, թե չտանիմ, ինչ խորհուրդ կուտաս։ Դու գործի էիր գնում, չէ։ Հա։ Դե գնա, ես Հայկ հետ խոսելու բան ունեմ։ Հայկ, ես գնացի գործի։ Դիմացի աղբերես, հետդ խոսալու բան ունի։ Հայկ ջան, ես գործի բդի էր տամ, ցավակցում եմ, դիմացի։ Զավզակ։ Մա, խուբ դուր։ Անի գալես դետալ ինչ է։ Բարելուս։ Հարիս մանեջան։ Կոֆե կխմես։ Չէ, օքեյ։ Ասես երեք խիրը տես ջղանացած հետս խոսում, ոնց որ թշնամուտ հետ հեսա կռիվ ես անելու։ Նույն բանը քեզ էի ուզում ասեի։ Անենց էիր հետս խոսում, ոնց որ sales manager-իդ հետ խոսայիր։ Ժարգոնով, հեգնական, ես իմ չգիտեմ ինչ։ Մանե ես քո մեծ աղբերն եմ կարծեմ։ Ու եթե պայտակ ինչ իմ խոսալը, դու մի քիչ տակտ ունես, ասա ապեր կարողա մի բան ինչ չի, քո նման չես խոսում։ Ապեր, մի տեսակ էիր խոսում, կարողա մի բան ինչի։ Ահա, ձեր ես առնում, հա։ Չէ, ուղղակի սխալ ես եմ ուղղում։ Լավ մանե, ինչ որ է։ Դու ուզում ես գրեգը ուղվի ու նորմալ մարդ դառնա։ Որ ասեմ չէ կհավատաս։ Իսկ ուզում ես որ Պապանյա վերջի տարիները գոնե մի քիչ լավ ապրի։ Պարկև չեմ հասկանում, ես կարողա հոգեբանական գրոհ ես սկսել։ Չէ, ուղղակի մի քանի հարց եմ տալիս քեզ։ Պարշի որ ուզում եմ։ Բա որ ուզում ես, քիչ ես կարող ինձ հասկանաս, որ ես ինչ անում եմ ընտանիքի համար եմ անում։ Մի քիչ աչքերդ բացի, մանե։ Լսի ինչ եք սաղատ ասում, մանե աչքերդ բացի։ Մանե աչքերը բաց են, ուղղակի լեզուն ափակ։ Դուք եք բոլորդ առիթից օգտվում եք, որ ես չեմ խոսում։ Պարկև չես հասկանում, որ ես մարդ եմ։ Կարող է օրերից մի օր ես էլ պայթեմ։ Որ չպայթես, ավելի լավ արի խոսանք ու իար հասկանանք։ Okay, ուզում ես խոսանք, խոսանք։ Այդ նույն բիզնեսը, որ ուզում ես դնես, դու կարող ես տեղել դնես։ Ինչ տարբերություն Պապան ու Գրեգը որտեղ կաշխատեն, ըստեղ թե այնտեղ։ Տարբերությունը այն է, որ ընդեր ես էլ եմ ուշ թե շուտ գնալու ու մտնելու եմ քաղաքականություն։ Ու եթե առաջ գնացի, ձեզ է սաղիթ հետս տանելու եմ։ Թե մտածում ես արդեն փոխվել եմ, այդքան աշնորհք եմ դառել։ Չէ, չեմ մտածում։ Ուղղակի արդեն հասկանում եմ, թե գիծը տուր ես ուզում տանես։ Ասա մայրի ջան։ Ասա տենամ դու ինչ ես ասում։ Արամնեսն չի ուզում գնա Հայաստան։ Նա Ալայի համար չէր գնա։ Դե դու գիտես որ Արամը լուրջ տղա է։ Անտեղի տեղը չի գնա։ Էնել ես ներ վիճակի մեջ, իզուր տեղը փող ծախսի, ուրեմն մի բան կա։ Հայկ ջան, ասա չգնա։ Սիրտը զվատ բան ա վկայում։ Արամը հո փոքր չի։ Ես ոնց ասեմ մի գնա։ Չգիտեմ, վախենում եմ։ Վախենում եմ ալանելի երեխուս խելքը կերած լինի։ Չգնա անդե փորձանքի մեջ ընկնի։ Ականջից հասել, որ Ալայի ախպորը սպանել են, ձեռի փողերն առել են։ Ալայի փողն էլ ա մեջն եղել։ Այն փողն էլ են, որ Արամը տվել էր։ Չգիտեմ։ Ոչ մի բանից տեղյակ չեմ։ Նոր իմացա ինչ որ կատարվում է։ Հա,
Հիմի անցնենք քեզ։ Էդ ինչի ես ուզում գնաս։ Ինչ աստեվատա։ Պարքևը գործադրել, լավ արել։ Թող ինքն էլ գնա իր գործի գլխին կանգնի։ Ինչի պիտի դուք գնաք։ Մայրիկ ջան, մի մոռացի որ էն էլ է իմ տղեն։ Ինքն արդեն ամուսնացել է, տնավորվել է։ Հլա մի թող Գրիգորս էլ ամուսնանա, տնավորվի, իրան տեղանի, նոր կմտածենք։ Գնա այնտեղ մի լրփով ընկնի նայել, բերի ու քաշվի։ Բայց ինչի եմ արեմ հետը գնամ։ Ես կողքը գնամ։ Հայկ ջան, այսօր եկուս, թոշակդ կստացվի, ամեն ինչ ունի մեջ կընկնի, մանեիս գործերն էլ կլավնանա։ Դե մանեի համար մի մտածի, ամեն ինչ լավ կնի, ինքը պարքև հետ կմնա։ Ինչի, էդ ինչ չես վստահում։ Չէ վստահում եմ, ինչի չէ վստահում, հարց հետ չի, ուղղակի արդեն երկու թորլիկներ հետ կողք կտեն։ Մանեն է թու աղբուր հետ մնա, իրա գործերը կդավանա։ Չէ, ես ոչ մեկին չեմ տամանեիս, մանեն պտի իմ կողքին մնա։ Ոչ մի բանի կարիք չի ունենա, ոչ փողի, ոչ ուտելիքի։ Ինչի, ինչ պտի անին դե, ով պտի մանեին նայի, պարքևը թե հարսը։ Մայրիկ ջան, ես ինչ որ խոսում ենք, մենք օդի մեջ ենք խոսում։ Կարող է պատահել է մանեն երգա հետս Հայաստան։ Ինչի, մանեն ինչի է գալիս։ Երեխեն սովորեց, ավարտեց, որ գնա դե կիսուրի ոտի տակի ծառալնի, թե մարդը գնա գա գլխի խփի։ Չէ, դու ուզում ես քու ձեռով քո երեխու բախտին քարկցես։ Մայրիկ ջան։ Ես չեմ թողի, չի գալու։ Լսի, որպես այս թեմային չանդրադառնանք, իմ ասի մի բաներ կան իմ ընտանիքում, որ ես պետք է այդ հարցերը լուծեմ, եղավ։ Ես բան եմ ասում։ Դու պետք է անես, բա ով, բայց իմացի, պարքևը իր օգուտի համար քարակցում երեխեքի ապագայի վրա։ Սխալ Թե ես ինչ մտածում։ այնքը երկու կոպեկ ավել ունենա։ Սխալ ես մտածում, պարքևի մասին այդպես մի խոսամ, այլիկ։ Ու թող ես հարցերը ես լուծեմ։ Բաներ կան, որ նորից եմ կրկնում, ես պետք է այս հարցերը լուծեմ, եղավ։ Վերջ։ Պարքև, ես ինչ ես անում, պարքև, փողի համար սաղին խառնել ես իրար, պարքև։ Ուր եմ տանում։ Պարքև հիմա իսկական ժամանակն է այն յուղոտ կտորները Հայաստանից փախցնելու։ Գիտես ինչ, քո կյանքն է, դու ինքդ ես որոշում այդ ամեն ինչը։ Բայց դու մյուս կողմը նայել ես, որ կարողա Գրեգը դրանից հոռանա ու ոչ մեկին էլ հաշվի չառնի։ Պապան էլ չկարողանա իրան զսպի։ Ինչ ասեմ, եթե այդքան անխելք այդ լինելու ու փչանալու է, ես էլ բան չեմ կարող ասեմ։ Էլ ինչ անեմ այսքանից ավել։ Միլիոնանոց բիզնես եմ իմ վստահում։ Պարքև նախև առաջ ես վստահ չեմ, որ Գրեգը դրան պատրաստ է։ Չես տեսնում ինչի համար է ուզում ստեղից փախնի, որ ոչ մեկի քնտրոլի տակ չլինի։ Ոնց ուզենա, տենց էլ շարժվի։ Մանե այդ դրա համար եմ ուզում, որ բոլորդ կողք լինեք, որ ոնց ուզի տենց չշարժվի։ Պարքև ինչ ես ուզում ասես, ես էլ հետ գնամ։ Խի չէ, գնա դիլերում դու էլ կաշխատես, մենեջեր, հաշվապահ, մեր բիզնեսն է, ինչ ուզես այն է կանես։ Պապան են թող համար ֆրֆրա էլի։ Հետո։ Ինչքան ես դու պատրաստում ես կենթանու բժիշկով աշխատես, 4000, 5000, դրա կրկնակին կտամ։ Ընդ ծախսելու տեղ էլ չունես, այդ փողերը կհավաքես, մի 100,000 փող կունենաս, հետո կուզես հետարելի Ամերիկա։ Էս դու մենակ ես որոշել ամեն ինչ։ Թե բոլոր ընտանիքով եք նստել որոշել։ Լավը գոնե վերջի պահին եք ինձ զգուշացնում։ Մեկ էլ մերսի, որ տիկնիկի նման ըստեղից ընդեղ ինձ չեք շարժում։ Անե, խնդրում, արի մի ջղայնացի։ Ու սթափ մտածենք, մատ հասկանանք։ Պարքև ինչ ես սթափ մտածել։ Դու իմ կյանքը փողով ես չափում։ Մոռանում ես, որ ես մարդ եմ, ես էլ ապագայի պլաններ ունեմ։
Ինչ պլաններ, ինչ տարբերություն ստե ես աշխատում, ընդեք աշխատես։ Ընդեք ամուսնանաս, երեխեք ունենաս, տարբերությունը ո՞րն է։ Պարքև պլանները մեծ են։ Ես իմ կյանքը ստեղ եմ կապում, ոչ թե ընդեղի հետ։ Իսկ եթե ես ամեն ինչը աղբորդ համար է, դե համար կապ չունի, հա։ Լսի, գիտես ինչ։ Թող ես անգամ է Գրեգի խելացի կյանքով իմ համար ապրի։ Այսքան ժամանակ զոհել եմ ամեն ինչը։ Մեջ թե ձողը մենակ պապան է։ Այսքան ժամանակ ամեն ինչ համար զոհել է ու զոհում ալը։ Լսի, նախևառաջ պապան իր երեխեքի համար է զոհել, ոչ մենակ իմ համար։ Տեղն եկելա պետք է ասեմ։ Այո, ոչ մեկը այսքան ժամանակ այդքան չի արել, ինչքան որ ես եմ արել։ Ու մյուս անգամ չասես, որ ես պապային չեմ սիրում։ Ոնց հասկացա դու իմ առաջարկը մերժում ես, հա։ Այո, մերժում եմ։ Որովհետև ես էլ իմ կյանքն ունեմ ու ես իմ պլանները ունեմ։ Որպես քո մեծ աղբեր մանե, ես գտնում եմ, որ դու պետքա գնաս։ Ավելի բոլորդ պետքա գնաք։ Բայց որոշողը դու ես։ Ում իշտապի որոշում կայացնել, դու էլ ժամանակ ունես։ Ոչ։ Իմ պատասխանը ոչ է։ Ու ինչ էլ որոշե ես կհարգեմ։ Այսքանը։ Այս կոֆեն արդեն վրես չի գալիս, էլ չեմ խմելու։ Դե քո վրա հայկականը, ին վրա էլ ամերիկյանը չի գալիս։ Տենց էլ չկարողացա սովորեի, սիրտս արագանում է միշտ։ Սովորելու վրա է։ Երբ սովորեի, ինչ եկա Ամերիկա, քեզ տեսա, հղիացա, բժիշկն ասում է վնաս է, հղի ժամանակ կոֆե մի խմի, ես էլ չեմ խմում։ Դիմացի քիչ մնաց, դες երեխեն էլ կծնվի, տունն էլ կառնենք, հանգիստ կապրենք։ Եթե մեզ թողեն իհարկե հանգիստ ապրել։ Հետով Նախկին կինդ սիրելիս, Լիլին։ ինքը ոչ մի բան չի անի, ես իրան այդքան իրավունք չեմ տա։ Այդ քեզ ա թվում։ Միգել մի բան ասեմ, չջղայնանաս։ Երեք ես իր հետ խոսել եմ։ Տեսնվել ենք։ Այդ առանց ինձ տեղը պահելու գնացել ես իր հետ հանդիպելու։ Հա, Միգել, որովհետև եթե քեզ ասեի, դու պարզապես կասեիր, չէ, մի գնա, իսկ ինձ հետաքրքիր էր, ինքը այս ինչ նոր խաղեր ա խաղում ու ինչ ունի ասելու։ Գնացի տեսա։ Լավ, բայց նայ մյուս անգամ առանց ինձ ասելու դες բան էլ չանես։ Չեմ անի, խոսք եմ տալիս։ Լավ, ինչ էր ասում։ Միգել ինքը իր ձեռքը մեծ կամպրամատ ունի քո առաջ։ Դու իրան ասել ես, որ իրան կմորթես, կխեղտես, շատ վատ բառեր ես օգտագործել։ Ու այդ հիմա իր ձեռքում է ու ինքը պատրաստվում է օգտագործի։ Լավ, դե հիմա ջղայնացամ երկու բառ ավել եմ ասելու։ Հա, բայց այդ երկու բառով ինքը կարա ապացուցի այդ ամեն ինչը, որ հենց դու ես ասել։ Այդ ոնց կար ապացուցի։ Զապիս է արել։ Ու այդ զապիսը հենց ես եմ լսել։ Ոնց էիր ասում կմորթեմ, կգցեմ ծովը, կկտրտեմ, չեմ շատ ահավոր բառ հələ ասեց էլի բաներ ես ասե, բայց մթում ինձ չթողեց, ես լսեմ հանգարտ չվատանամ։ Միգել դրանից ոնց ենք բրծնելու, ես չգիտեմ։ Մի բան արա, ասում է ինչ որ բիզնես է, որ ուզում է կիսի, դու չես ուզում թե ինչ, չեմ հասկանում։ Հա, մենք ունենք, երկու հատ բիզնես ունենք, բայց իրան չի հասնում լրիվ։ Միգել ջան, խնդրում եմ, տուր, թող բրծնենք իրանից։ Մենակ թե մենք բրծնենք, մեզ հանգիստ թողի։ Բա որ վաղը մյուս օր հանգարտ երեխուն մի բան անի։ Փախցնի տանի, ես ամեն ինչ եմ արդեն մտածում։ Ես գիտեի, չէ, այդ Լիլին սրիկայա, հետի փորձելու է մի բան անի ու արեց։ Զարմանում եմ այսքան տարի ոնց ես իր հետ ապրել։ Լավ, այդ անցանք, հանուն մեր երեխու, խնդրում եմ Միգել, շատ եմ խնդրում, ամեն ինչ տուր իրան, թող այդ բիզնեսները, այդ ամեն ինչը, փառքաստու դու էլի բաներ ունես, ու մենք կարանք լավ ապրենք, մենակ թե բրծնենք իրանից։ Իրան այդքանը չի հասնում, բայց լավ, ես կխոսամ իր հետ։ Բայց որ գնաս իր հետ խոսալու, ես էլ հետդ գամ։ Ինքն ուզում է, որ ես էլ ներկա լինեմ, չգիտեմ ինչի։ Չէ, էդի հաստատ մտքին մի բան դրել է։ Ամեն դեպքում թող ես էլ հետդ գամ, հա, որպես վկա։ Լավ, դե կզանգեմ կպայմանավորվեմ։ Լավ, արի ուրիշ թեմայից հա խոսենք։ Իրա մասին հենց խոսում ենք, ես վատանում եմ։
Արի գնանք տատիկի սենյակում Արի, արի, ապեսնենք, արի։ թե երեխու համար Արի, ինչ արի, լավ գնանք։ շորեր են։ Արի գնանք։ Արի։ Արի։ Իա, ես նկատում։ Վայ, ապեր, sorry, մտքերով է ընկել, հայ։ Նկատեցի։ Հայ Կատյա, հայ։ Լավ ես, Մանե ջան։ Լավ, դու ոնց ես։ Ոնց պետք է լինի։ Կատյան, վեշնի լավ է։ Շատ լավ է, ուրախ եմ ձեր համար։ Ուրիշների տալերը ճնշում են իրանց հարցներին, իմ տալը ուրախանում է իմ համար։ Կատյա ջան, ես officially քո տալը չեմ։ Դու հələ իմ աղբոր ընկերուհին ես։ Հա, բայց մի օր կլինի։ Ապեր, երբ որ կլինի, այդ ժամանակ իրավունք ունի ինձ ասի տալ։ Եղավ։ Դեռ քո ընկերուհին է։ Բա, լավ ես, ինչի եք դուրսը սենց կանգնել։ Ես չեմ ուզում Գրեգին խանգարեմ, մտամ մի 5 րոպեով տեսնեմ, հետո գնամ։ Ախպերդ պրեսի տակ է թողե։ Դրա համար դուսն եք հանդիպում։ Հիմա հասկանում եմ։ Լավ, ես գնամ չխանգարեմ ձեզ։ Բա դու գործի չես։ Չէ, արդեն դուրս եմ եկել, էլ չեմ աշխատում։ Լավ էլ դու ես արել։ Ինչ տեղ էր, որ աշխատում էիր։ Գրեգ, արի իմ աշխատանքից չխոսանք, հա։ Ավելի լավ է դու ինձ ասա սիրում ես գործդ։ Հա, վատը չի, կայֆից գործ է։ Պրոստո պոտի բռնեմ մեկին համոզեմ ու ծախ եմ մաշնիկը գրել։ Ես միշտ ասում եմ, Գրեգի ձեռից ամեն ինչ գալիս է։ Մանե ջան, ասում եմ, Գրեգը նույնիսկ կարա յունիվերսիտի ավարտի։ Կատյա ջան, ես իմ աղբոր հնարավորությունները շատ լավ գիտեմ։ Չնայած շնորհակալություն, որ հիշացնում ես, բայց կարիքը չկար։ Մանե ջան, ես քեզ այնքան եմ հավանում, քիչ համոնում ասեմ իմ սիրուն տալս։ Կատյա, այս կարող է հարբածես։ Հարբել եմ Գրեգի սիրուց, Մանե ջան։ Հալա վել մի գժվի։ Ինչի Գրեգ, ինչ ամոթ բան կա դրա մեջ։ Ես թաքցնելու բան չունեմ։ Լավ, ես գնամ չխանգարեմ ձեզ, բայ ապեր։ Բայ, քուր ջան։ Մերի ջան, աղջիկս որտեղ է նամակը։ Վարուժանից։ Սիրելի իմ եղբայր Հայկ։ Չեմ զանգարում, քանի որ խոսելու ի վիճակի չեմ։ Այսինքն ինչքան ժամանակ է, որ հեռախոսով էլ չենք խոսում։ Հա, ինսուլտ ստացա։ Ձախ կողմս անշարժացավ։ Բերանս լրիվ ծրվեց։ Խոսքս անհասկանալի է։ Լավ է գոնե այս կողմս չէր։ Կարողանում եմ գրել, ես հիմա Բուդայի նման եմ, անշարժ եմ։ Մենք կարողանում եմ մտածել։ Հետ եմ նայում իմ ապրած կյանքը ու հասկանում, որ ես սխալ եմ ապրել։ Ինձ իրավունք տված չի արագ մահանալու, այլ դանդաղ ու դատապարտված։ Ու ես արժանի եմ սրան, Հայկ, շատ մեծ և ծանր սխանքներ եմ գործել։ Երանի գտնվել մեկը, որ կարողանար այս ամեն ինչը վերածել կինոյի։ Միգուցե մյուսները դաս առնեին և հասկանային, որ փողն ու ունեցվածքը երկրորդական են։ Մնային արժեքը միշտ ընտանիքն է։ Հայկ, ես ուզում եմ գոնե մի անգամ ճիշտ բան ասել։ Ես գրել եմ, իմ կտակը ուղղակել եմ իմ փաստաբանին։
Գիտես Հայկ, դու էիր, որ ինձ նվիրեցիր վերջին մի քանի ամիսները։ Հիշում ես վերջի օրը իմ գնալուց առաջ Մանեն եկավ, որ թղթերը տանի մուծումների համար։ Ես մի պահ պատկերացրեցի, որ իմ աղջիկն է ինձ ճանապարհում։ Այնպիսի խնամքով նա ինձ օգնեց շորերս ընտրեմ։ Այնպես խնամքով դասավորեց իմ ճամպրուկս։ Ես իմ կտակի կեսը կտակել եմ Մանեին, մյուս կեսը աղջկաս։ Մյուս կեսը աղջիկս եթե մերժեց, չուզեց ընդունի, տղայիս անունով մանկատուն բաց։ Սա եմ խնդրանքը քեզ, եղբայրս, իմ կամքը վերջնական է։ Եվս մի վերջին խնդրանք, երկար ապրիր ու ընտանիքիդ հետ, միշտ սերով եղիր։ Համբուրում եմ քեզ վարիժ։ Երբ որ ժամանակը գա, Մանեն թող ինքը որոշի։ Վերցնի իր բաժինը, թե դա աղջկադ։ Գժվել ես աղջի, ինչեր ես խոսում։ Ինչ կա դրա մեջ չհասկացա։ Մանեն հողոտար մարդ չի, թող իմանա, որ քեզ ինչքան եմ սիրում։ Րոպե մեկ տալս։ Մի տեսակ դուրս գալիս է, որ տենց ասում եմ տալս, կարմերում ամաչում է։ Դու էլ ես լրիվ գժվե, մեկ անկա բաներ ես ասում։ Լսի օրենքով դու պիտի սենց բաներ անես, ոչ թե ես։ Չեմ հասկանում ինչա կատարվում հետս, կյանքս ես քեզ շատ եմ սիրում։ Այդ բժիշկի մոմենտները ինչ ա լինում։ Ասեց մոտ 1.5-2 ամսից ամեն ինչ լավ կլինի։ Okay, մի բան ունեմ ասելու, բայց ոչ մեկին չես կարող ասես։ Դաժե Աշոտն ու Ստիվնը չեն կարող իմանում։ Ոչ մեկին ոչ մի խոսք։ Ախպերս դիլեր ա բացում Երևանում, ես պետք է դեմ գործերը աշխատացնեմ։ Ու։ Ու դու պետք է հետս գաս։ Խնդիր չկա։ Դու որտեղ էլ գնաս, ես հետևիցդ կգամ։ Հոմլես է դառնամ, ծների մեջ քնեմ։ Դու որ հոմլես լինես, ես կգամ քեզ կտակացնեմ, որ չմրսես հանգարց։ Բայց կարող է հիմնական եթե գնդե ապրենք։ I don't care։ Նա էլի եմ ասում, ոչ մեկ պետք է չիմանա։ Okay, մենակ Ստիվն ու Աշոտը։ Ինչ դախ ես, բայց։ Դու չես ծանրանում քեզ սաղորը մեյքափ անելով։ Ծանրանում եմ։ Բա ինչ ես անում։ Ներվերից ազդեցիր առողջից իրգուն քեզ մեյքափ ես անում։ Դու էլ իմ ներվերին ես ասում, որ սաղոր քո կոմպյուտերի կողքը քո վիրտուալ աշխարհով ես։ Էդ ինձ նկատի ունես։ Չգիտես, ըստ մեր բիզնեսի հավաքարարին, իհարկե քեզ նկատի ունեմ։ Հա։ Իսկ էդ ինչ նկատի ունես, որ տղամարդ չեմ։ Ինչ ես սպասում ինձանից։ Որ տղամարդ լինեիր, կնկատեիր, որ քո կողքը սիրուն աղջիկ անստած։ Ինչ որ մի բան կանեիր դրա համար։ Հա։ Ինչ անեմ։ Ուզում ես համբուրեմ։ Դու կան տղամարդություն ունես, ինձ համբուրես։ Բայց ես մտածում, որ Աբելը կգա կտեսնի այստեղ։ Okay, ասես Զինան է ստիպել։ Լուրջ։ Կհավատա։ Լսի դու լրիվ գլխից խփած ես, լուրջ եմ ասում։ Չէ։ Ուղղակի ես իմ կյաբից բացի ուրիշ ոչ մեկին չեմ տեսնում։ Կյաբինովա, այն խուճուճ մազերովը, որ փոքր ժամանակ գլխի վրա գցել են։ Իմիջայլոց ինքն էլ քո մասին այնց մեծ կարծիքի չի։ Դու գիտես ես շատ դարդ եմ անում, թե իր նման խուճուճիկները իմ մասին ինչ կարծիք ունեն։ Ինձ հանգիստ թող, հա, ու իրան էլ։ Ես արդեն գիտեմ, դու պրովոկացիա ես սարքում, ու ես լավ գիտեմ, թե ինչի։ Ինչի։ Որովհետև ինձ չես սիրել։ Առաջ օրվանից էլ չես ուզեցել աշխատել ինձ հետ։ Հակառակը, ես առաջի օրվանից քեզի շատ եմ հավանել։ Չէ, հեռու գնա։ Չեմ ուզում։
Չես ուզում մի հատ քեզ համբուրեմ։ Զինա ինչ ես ուզում այստեղից, թող դու հանգիստ նստի։ Ասացի չէ, որ Աբելը կհասկանա, որ դու ես սկսել։ Աբել աղջիկա, հո չեմ խփելու։ Որ նորմալ ջղայնանաս կհասկանա ու քեզ հանգիստ կթողի։ Նայ, դու գիտես չէ, որ մերին խաբար չի, որ ես քո այստեղ հանդիպել եմ։ Ու ինչի ես ուզում ինձի կպած վնաստես։ Դու գիտես, որ ես ոչ մի բանի առաջ չեմ կայնի։ Ես ուզում եմ, որ բիզնեսը միայն իմը լինի ու էլ դրան ոչ մեկ չխառնի։ Դու չես կարա դրա տակից դուրս գաս, դու քնեքշնները չունես։ Ոչինչ։ Դու կտաս։ Էդի քիչ է, քեզի ոչ մեկ չի հավատա։ Ես քեզի պետք է ներկայացնեմ։ Դե ներկայացրու։ Ինչ ես սպասում։ Նա այսքան բան ես անում իմ գլխին։ Էլի ձեռս չի գնում, որ քաշվես։ Տակից դուրս չես գալու։ Դուրս կգամ։ Եթե ես քեզի ծանոթացնեմ, ես իմ ձեռներս լվում եմ ու դու ինձի ոչ մի հարցով էլ չես կարա դիմես։ Դու հրաժարվում ես բիզնեսից, բիզնեսը միայն լինում է իմ անունով ու վերջ։ Ու տեղ ինչ եմ ստանում։ Եվ դրա տեղը ես ձեզ հանգիստ կթողնեմ եւ այն ձայնագրությունը, որ ես ունեմ, որտեղ դու ինձ սպառնում ես, դա կջնջեմ։ Ու քո մասին էլ ոչ մի անգամ չեմ լսել։ Դե հաշվի առ, որ ստորագրել եմ թղթի տակ։ Թուղթը իմ համար կարևոր չէ։ Ինձ կարևոր է քո խոսքը, բայց եթե դու հանգարց խախտեցիր, ես իմ ասածը կանեմ։ Պայմանավորեցինք։ Ձայնագրեցիր լրի։ Իհարկե։ Լավ, հիմա կարաս ասես, այդ ինչ բիզնեսի մասին է խոսքը։ Մերի հետո կխոսանք։ Դու այսօր մանայի դուրս ես գնում, չէ՞։ Հա։ Դե հիմա քշի գնանք տուն, ես մի երկու գործ ունեմ, հետի պրծնեմ, հետո գնանք խոսանք։ Լավ։ Ջղայնանում եմ, բայց աներեսություն է անում։ Գնա ասում եմ։ Լավ, այս անգամ լավ պրծար, բայց մյուս անգամ ձեռից չվիս պրծնելու։ Այլանդակ։ Ջո, դիմադրի չհանձնվես ապեր։ Դու էլ ես այլանդակ։ Կթքեմ կգնամ, հա։ Արա լավ, դե ոչ մի տեղը չես էտա, ինչ ես վրազ նեխում չես դերում կատակ ենք անում։ Զինան կատակ չեր անում։ Լավ, մոռացանք։ Զինա սրանց հաշվի համարներն են պետք։ Հայեր են։ Դոլարը միջազգային փող է, ու հայրենիք չի ճանաչում։ Ու դրանց հաշվի վրա դրամներ չեն զինը։ Ինչքան ժամանակ ունեմ։ 2 օր ոչ ավել։ Դժվար հասցնեմ։ Եթե Աբելը ասում է պիտի հասցնես, ուրեմն պիտի հասցնես։ Թե չէ կթռնես դուս։ Հասկացար աղջիկ ջան։ Մալադես ջո։ Ալպրես ապեր։ Բայց չեմ հասկանում խի քո ամնից չես ասում։ Թո քեզանից վախենա, իմ ամնից մի ասա։ Որտեվ չեմ ուզում հետը գլուխ դնեմ։ Ինչ պետք է արվի։ Ուրբաթ պետք է հանենք, երկուշաբթի օրը դնենք։ Բա։ Այս անգամ միջև վերջի կոպեկը հանում ենք։ Հայ են։ Ինչ ես ուզում իրանց հացից զրկես։ Մեր ազգն է վերջը։ Որովհետև դրանք մաքուր փողեր չեն ապրել։ Իշքան հաշվի համարի վրա կա այդքան էլ քյաշ ունեն։ Այնպես որ խեղճ չեն հեչ։ Ինչի սրանց։ Որովհետև սրանք ֆրադով են ապրում։ Ու իրանք բողոքող չեն հաստատ ապեր։ Գիտեք տոտալն ինչքան է։ Ինչքան է։ 7.5 միլիոն։ Մարդը կես միլիոն կունենանք։
Թինա ջան, աղջիկ ջան, ինչ ես լացում։ Բա, պարքև ուզում է բաժանվի։ Աղջիկ ջան, ես ինչքան գիտեմ, Պարքևը քեզ շատ է սիրում։ Պարքևի մեղավորությունը չի։ Լերիվ մամեսը զզվծրել է արդեն իրան։ Ամեն ինչի մեջ խառնվում է։ Պարքևն է ջղայնացավ։ Ասում է թե դու գումոր թե չես կարող կռիվ անես, սո գնայինց ընդեղ են մնա, պետ չի այդ կաստում։ Թինա ջան, մի բան խնդրեմ։ Հեն անգամվա նման չբացատրես, դանդաղ խոսա, որ բան հասկանամ, ցավդ տանեմ։ Ինչ է ուզում Պարքևը քեզանից։ Իմ եղքս է։ Ամենը իմ եղքս է։ Աղջիկ ջան, արի դու պատմի։ Թող ես որոշեմ ում մեղքն է, լավ։ Պարքև ինձ ասել է ոչ մեկին չասենք, որ ուզում ենք այդենք Հայաստան ապրվենք։ Ես միամիտ, ես չի մանում, միամիտ ընտանիքիս ասել եմ։ Հետո։ Հետո մամաս էսօր գնացա Պարքևի հետ տուր, տպիկ, ինչ ասել ես, ասել են իրար։ Ասել է դու իրավունք չունես իմ երեխուս ու թորից տանես Հայաստան։ Թինա ջան, Պարքևը քեզ զորով է տանում, դու չես ուզում գնաս։ Չէ, ես եմ իրան ասել էթան, ես սիրում եմ էթան մնդե։ Բա ինչի մամայից չես ասել, որ դու ես ասել։ Ասել եմ, չեն հասկանում։ Իրան կարծում են, որ ես իրանց ուզեմ համոզացնեմ, կամ Պարքևն է ինձ համոզացնում, բայց ես սրտանց սիրում եմ։ Պարքևին թե Հայաստանը։ Հայաստանը։ Դե ուրեմն այդ դեպքում պետք է մենք հասկանանք, թե Պարքևը մամայիդ հետ ինչ է խոսացել։ Չեմ իմանում, այդքան բան չեմ իմանում։ Մենակ իմանում եմ մամաս Պարքևին ասել է. Եթե դու իմ երեխուս ու թորից տանես, քեզի սուկ անեմ։ Բայց իգը դադիկը տա։ Հա։ Պապատ էլ է ուզում դադի տա Պարքևին։ Պապաս ասում է, եթե տակ Հայաստան, մենք եկը կանգնդեք ապրվենք։ Այդպես ասե պապատ։ Հա։ Շատ խելոք մարդ է։ Դե Պարքև ուզում է թե Հայաստան ընդեղ գործ անի այդ երկրում։ Ասում եմ պաշտոնական մեկնելն է։ Ասում եմ դե աղքատներին օգնեմ, ժողովրդին օգնեմ։ Ես 1000 անգամ մամայիս ասել եմ, մի խառնվի, քո գործը չի։ Թող անի։ Ասում է չէ, ինչի համար ուզում այդ գործն անի։ Իրան ինչ պետք է որ այդ գործն անի։ Լավ։ Որը տենց է ես Պարքևի հետ կխոսամ, հա։ Չէ, պապ ջան։ Դու մամիս ու պապիս հետ խոսա։ Ասեք, պլիզ, այսքան չխառնվեն։ Ասա, այսքան չխոսան։ Լավ։ Ես վաղը կգնամ մամայիդ ու պապայիդ հետ կխոսամ։ Բայց ուզում եմ Պարքևի հետ էլ խոսամ, որ այս ամեն ինչը նորմալ ավարտվի, հասկանում ես։ Պետք չի կռիվ, քո ասած դավի, ծեծ կտուկ, պետք չի։ Հասկացանք իրար։ Հա, thank you, պապ ջան։ Ապրես, աղջիկ ջան։ Հալո։ Բարև Գրեգ ջան, ո՞նց ես։ Բարև ով է։ Մի անգամից երևում է, որ սլուխից հեռու ես։ Արթուրն է, Գրեգ ջան։ Այսօր ես աղբեր մեռը զանգելով։ Հեռախոսը տանջատած է։ Համարդ փոխել ես։ Չէ, ուրիշ հեռախոսից եմ զանգում, Գրեգ ջան։ Մեքսիկայում էի աղբերս։ Գործով տեղ էի գնացել։ Մեքսիկոյի քուչեք ինչ էր անում։ Հեչ, աղբերս էր մի քիչ պրոբլեմների մեջ էր ընկել։ Զանգեցին բա թե ջելում է։ Այդտենց գնացի էլի։ Հա լուրջ բան չկա։ Կարող եմ մի բանով օգնեմ։ Չէ, նորմալ է սա արդեն, Գրեգ ջան։ Sorry աղբերս, քեզ էլ թողեցի տենց գնացի, ուղղակի չէի կարա էլի չգնայի։ Լավ է սարա աղբեր։ Աղբերը դա կարող է պտի թողես այդպես մնա։ Դու ասա, դու ոնց ես։ Ես մտածի դեռ ռիավում ես լինելու։ Չէ, ապե շուտվանից դուս եմ եկել, բայց որ երբ տենանք լիքը բան կա պատմելու, հա։ Okay, շատ լավ է, բա հիմա ինչ ես անում։ Հեչ, այ աղբեր։ Աղբորս մոտ եմ աշխատում, մաշնեք եմ ծախում էլի։ Լուրջ ես ասում։ Ինձ էլ կակրած մաշնա է պետք աղբեր։
Դե ախպերում ես սպասում։ Գաս մատը գտնես ոչ ցանկացած մաշնդ վրան, էդի քոնը կլինի։ Okay, Greg ջան, վաղ առավոտ կգամ։ Ընդեղ ես լինելու, չէ։ Հայս հիմա տնից գործ եմ մտնում ու գործից տուն այ ախպեր։ Okay, ախպերս, ուրեմն վաղ կխոսանք։ Բայ, լավ եղի։ Եղավ ախպերս։ Իմանում ես ինչ, ես ես բաներ չեմ հասկանում, ինձ թվում է երկու տող ստորագրություն տան, որ իրանք տարի 2-3 անգամ են էթալու, 2-3 շաբաթ մնալու հետ են գալու, հետո ես կհանգստանամ։ Խնամի ջան, դու լիովին կրթված մարդ ես։ Քեզ ոնց ես թույլ տալի ինձ այդպես բանացես։ Արաքսի ծնունդն է, արծաթ հիմա տան եմ առել, դնելու եմ մեջը։ Okay, տատ, ինչ արել ես, լավ ես արել։ Այդ մատանին, որ թափել ես, $1500 արժեր։ Ինչ ես խոսում զիբիլեջ։ Գնանք տեսնենք, եթե դուրս եկանք, հետը կաշխատանք։ Համաձայն եք։ Լավ, էդ էլ թող կողզածով լինի։ Արի գնացինք։ Բայց մի բան էլ կա, որ հասկանում ես, այս զգացմունքը միակողմանի չի։ Հասկանում։ Երկու սիրող սրտեր փորձում են իրար հետ լինեն ու փաստորեն ինձ հա դուրս գալիս, որ այդ հանգամանքները չեն թողում։ Էդի աշա ցավոտ, Գաբի։ Հասկանում եմ, ման, բայց լսի, ինչի չեք ուզում դու Արտակը միասին ապրեք, փախչեք։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում այսքան հեռու, ճանապարհ անավար